Շարունակում եմ հուշեր Պարուսևակի մասին։ Գրված նրա բոլոր ընկերների, բարեկամների, գրողների կողմից։ Ալմազ Զաքարյանի հուշերից մի հատված է սա։ Պարույրի սերը նման էր վիթխարի անհագ տենչանքի։ Կյանք չուներ առանց մարդկային հարազատության։ Դա էր նրա առաջին պահանջը կյանքից։ Շրջապատողներից մշտապես ակնկալում էր սեր ու ջերմություն, եւ իրեն կոչված էր համարում վերադարձնելու նույնը կրկնակի, եռակի չափով։ Երբ այս կամ այն պատճառով փոքր-ինչ սառն էր լինում, բողոքում սպառնում էր. ինձ մի քիչ շատ սիրիր էլի, կամ ինձ չես սիրում, չէ։ Իր այս խառնվածքով բնականաբար շրջապատված էր լինում կանանցով եւ իհարկե սեփական փորձով էր համոզված, թե կանայք սիրվածին են սիրում։ Հայաստանի գրողների միության 6-րդ համագումարի 1971 թվականի հունիս 3 այդ օրերին նախագահությունում համարյա միշտ նստած էր լինում նույն պահվածքով, ծնոտն ու բերանը ափի մեջ առած, գլուխը թեկած աջ, կամային ձիգ, լուր արժանապատվությամբ։ Շատերի պես երբեք չէր կարողանում մոռանալ նրա այդ պահվածքը։ Ամոթ շատեր կոչված բոլորիս։ Այնքան մեծ էր Պարույրի մարդկային հավատը, որ չեմ կասկածում 3 օր տևած համագումարի ընթացքում անկարելի է թե սպասած չլիներ Եղիցի լույսին վերաբերող որևէ պաշտպանության, թեկուզ ռեպլիկի կարգով դահլիճից, սակայն ոչ մի բառ, ոչ դահլիճից, ոչ ելույթներում, ոչ զեկուցումներում, առհասարակ կարծես Պարուսևակ չկար։ Մտավորական կոչված այսպիսի հասարակությունը իհարկե պետք է պատժվեր եւ պատժվեց, կորցնելով բանաստեղծին։ Հետո անցնում են տարիներ եւ բարձրանում են քո անունն ու մեծությունը, հավասարապես բանաստեղծական, քաղաքացիական ու մարդկային, եւ դեռ որքան պիտի բարձրանան։ Ինչպես ասացի, սա Ալմազ Զաքարյանի հուշերից է։ Իսկ հիմա կարդում եմ Պարույրն այս աշխարհում չտեղավորվեց։ Ես հավատում եմ հավատին մարդու, իմ այս հավատին։ Պատմում է Պարուսևակի դպրոցական ընկեր, հայրենական մեծ պատերազմի վետերան, բազմաթիվ շքանշանների ասպետ, Կրակով քաղաքի պատվավոր քաղաքացի, անվանի չանախչեցի Խաչատուր Գևորգյանը։ Հիրավի ամբողջ աշխարհը տեղավորվեց նրա մեծ հոգում, ինքն այս աշխարհում չտեղավորվեց։ Նրա ամբողջ հոգին, որ դիմելով պահանջում էր ոչ շփուջ աշխարհից մանկան մաքրություն, մի պահ միայն զղջաց, որ սեր ու բարիք էր ցրել, ու մեզ լույսի խորհուրդն ավետելով հեռացավ ծաղկուն հասակում։ Պարույրը հաճախ էր կրկնում. «Գյա, ուզում ես մինիստրը լինի, ակադեմիկոս լինի, բայց որ մարդ չի, վիրնի պետք»։ Մեր մանկությունը ու պատանեկությունը միասին են անցել, թե դպրոցում, թե մեր հպարտ սարերում, անգամ առանձնատունը մենք միասին ենք կառուցել։ Իմ տունը Պարույրի քեռու, Սիսակի ու իր Պարույրի ջանքերով է կառուցվել։ Պարույրի մատնահետքերն ու նրա խորհուրդները, նրա անխառն ժպիտն ու տքնանքը կա իմ տան պատերին։ Պարույրը կարողանում էր հասնել բոլորին։ 1966-ին մահացավ հայրս։ Ցավակցելու եկավ նաև Պարույրը, կարճ կտրեց։ Խաչիկ, հարազատս, ճիշտ է դու կուսակցական ես, բայց մի վախեցիր, տուր համաձայնությունը թաղումը կատարենք քահանայով։ Ես չառարկեցի։ Երեկոյան ցավակցելու եկավ նաև տնտեսության ղեկավարը Մակարյան եւ ասաց, որ եկել էր Պարույրը եւ մեքենա խնդրեց Աֆշարից Բեդուշրջանից քահանա բերելու համար։ Բնական է, չմերժեցի։ Հողարկավորությունից 1 ժամ առաջ մոտեցավ մեքենան։ Բեռնատարի թափքում Պարույրն էր։ Մեքենայի խցիկում վարորդի կողքին քահանան էր ու տիրացում։ Դա Չանախչիում առաջին քահանայով թաղումն էր, որը հետագայում դարձավ սովորույթ։ Զանգահարեց Նելին եւ ասաց, որ Պարույրը ցանկանում է խոսել քեզ հետ։ Գյա, յուրս չկաս, յար մեր տուն։ Ինչ կա, Պարույր ջան։ Մեծ մարդիկ են եկել շտապարի։ Առանձնատան դեմը կառավարական մեքենա էր կանգնած։
մտաներս, Անտոն Քոչինյանն էր, մարշալ Հովանես Բաղրամյանը, բազմոցին պարկած էր ավիակոնստրուկտոր Արտեմ Միկոյանը, որն ի դեպ վատառողջ էր եւ շտապեցնում էր, որ իրեն Երևան տեղափոխեն։ Բեդու շրջկոմի առաջի քարտուղար Հովանես Հովսեփյանը եւ սովխոզի տնօրեն Մայիլյանը։ Պարույրն ինձ ծանոթացրեց անվանի հյուրերին ասելով. «Սիրելի մարշալ, ճիշտ է, դու սովետական միության հերոս ես, բայց Խաչիկն էլ մեր Չանախչիի հերոսն է, մեր պարծանքը»։ Սիրելի մարշալը հետաքրքրվեց, թե որ ռազմաճակատում եմ եղել։ Ասացի, որ առաջին Ուկրաինայում հասել եմ մինչև Բերլին, վիրավորվել ու պարույրն առաջարկեց խմել Չանախչեցի հերոսի Խաչատուր Գևորգյանի կենացը ու ասաց. «Աշխատում եմ նարեկացու ստեղծագործության թարգմանության վրա, ավարտեմ գիրք եմ գրելու Խաչիկի հերոսության մասին»։ Ավաղ չհասցրեց։ 1968-ին սովորում է Երևանի գյուղատնտեսական ինստիտուտի կադրերի վերապատրաստման կուրսում։ Երբեմն գնում էի Կասյան փողոցի պարույրենց բնակարան։ Հետս մեկ անգամ կոնյակ վերցրեցի։ Պարույրը նախատեց. «Գյա, Խաչիկ մարդ ես, մարդ, ես ինչ ես պերի, ինչի մեր տունը չկա, տարմեն, տարեն հետո տարտակ կիկաս»։ Եկավ բանաստեղծուի Մետաքսեն, պարույրը վեր կացավ, համբուրեց բանաստեղծուհուն, պարույրը մեկել թե «Գյա, Խաչիկ, դու էլ համբուրիր»։ Պարույրի ցանկությունն ինչպես չկատարեի, մանավանդ դեմս կանգնած էր գեղեցկուի հմայիչ մի կին։ Վերջերս բանաստեղծուին ինձ է նվիրել իր պարուր Սևակի հետ գիրքը «Մարդասեր, հյուրասեր, մեծ մարդ ու մեծ բարության առաքյալ Խաչիկին» մակագրությամբ։ Երբեմն հարցնում է պարույրին, թե որտեղից է գալիս կանանց հանդեպ քո այսքան թուլությունը։ Կատակով ասում էր. «Գյա, գտներ են խամեղ բան չկա»։ Պարույրը ոչ միայն մեծ հայ էր, մեծ բանաստեղծ ու մեծ փիլիսոփա, այլ նաև մեծ Չանախչեցի էր, Չանախչին աշխարհը տանող մի հսկա մոլորակ։ Փառք ու պատիվ մեր մեծ Չանախչեցուն։ Խաչատուր Գևորգյան։ Հաջորդը այնքան շատ տեղեր եմ մատնանշել, թե որը կարդամ, որը չկարդամ։ Պարույր Սևակը գրականագետ Սերգեյ Սարինյանի «Պարույր Սևակը զուգահեռի վրա» հուշագրությունում։ Նրանք զարկել են, հարվածել, ծեծել, ոչ թե ինձ, այլ լոկ այն տեղը, ուր ես կանգնած եմ եղել մի վայրկյան առաջ եմ անցել։ Պետք է մտածել ոչ միայն հայրերի մասին, այլ որդիների, որոնք գալիս են եւ գալու են։ Թումանյանն իմ պապն է, Չարենցը իմ հայրը, նրանց գենը իմ մեջ է, բայց ես հիմա արդեն հայր եմ եւ պիտի մտածեմ իմ որդիների մասին։ Դասագրքերից սովորում ենք, թե պոեմ այսպիսի կամ այնպիսի կառուցվածք, սյուժե, կոմպոզիցիա եւ այլ զիրցոզիբիլներ պիտի ունենա։ Եվ որովհետև անլրի զանգակատունը չի բռնում այդ օրենքներին, ուրեմն պոեմ չէ։ Չունենամ այդպիսի սիստեմը։ Սիստեմը ոչ թե պետք է փաթաթել դրսից, այլ ստեղծել ներսից։ Իսկ դրա համար համարձակություն է պետք։ Այո, ժամանակակից բանաստեղծությունը գիտություն է, եւ ես պարզապես խղճում եմ նրանց, ովքեր ընդունակ չեն սովորելու բանաստեղծության գիտությունը։ Պատմությունը բացառություն չունի, բայց ես էլ նահատակ չեմ։ Կարևորն այն է, որ ես արել եմ այն, ինչ կարող էի անել, եւ ինձ բավարարված չէի զգա։ Այս վիճակը ինձ դուր է գալիս։ Նշանակում է, ես հասել եմ իմ նպատակին։ Հիմա ես արդեն չեմ ասի, թե ինձ քննադատում են չհասկանալուց։ Ոչ, շատերն այժմ անում են ճիշտ հասկանալուց։ Այո, ինձ հիմա ճիշտ են հասկանում, հաղթահարելն է դժվարը։ Հաղթահարել ոչ թե ինձ, այլ իրենք իրենց։ Ով չի կարդացել Աստվածաշունչը, նա չի կարող իսկական իմաստով գրագետ մարդ կոչվել։ Առավել եւս գրականագետ։ Իսկ ով չի սերտել երկերքոցը, նա չի կարող գաղափար ունենալ պոեզիայի սկզբնականի մասին։ Ամբողջ համաշխարհային գրականություն դուրս է եկել Աստվածաշնչից,
Այստեղ է բոլոր ժանրերի ու սյուժեների սկիզբը։ Նրա հիման վրա են ստեղծվել համաշխարհային գրականության ու արվեստի գլուխգործոցները։ Հիմա արդեն գիտությունը սկսել է լրջորեն զբաղվել Աստվածաշնչի պատմության ու առասպելական հիմքերի բացատրությամբ։ Անցած քաղաքակրթությունը, ուսումնասիրությունը դեռ շատ առեղծվածներ կբացի Աստվածաշնչի էջերում։ Իմ բանաստեղծությունների մեծ մասը ես գրել եմ այսպես, կեսգիշերային միայնության մեջ, ծնկներիս վրա։ Ոչ ոք չի խանգարում, ես ինքս եմ իմ մտքերի, երազների, մտորումների աշխարհում։ Ազգերը մարդկության տեսակներ են, իսկ տեսակները չեն ոչնչանա, քանի գոյություն ունի մարդկությունը։ Կարող ենք մենք չխոսենք հայերեն, բայց մեր հայկական տեսակը մնալու է։ Ազգն էլ իր ենթատեսակներն ունի, ինչպես օրինակ Ղարաբաղցի, Լենինականցի, Վանեցի, Սասունցի, Մշեցի, 3000 տարի անցել, եթե երկու այնքանն էլ անցնի, էլի չհավատակ, թե Գյումրեցու կամ Ղարաբաղցու տեսակը կարող է վերանալ։ Բոլոր մարդիկ պարում են, բայց չքչերը գիտեն, թե իսկական պարն ինչ է։ Դա բացառիկ ունակություն է։ Չզարմանաս, եթե ասեմ, որ մենք ավելի շատ գրողներ ունենք, քան պարողներ, իսկ տաղանդավոր պարողներ ավելի քիչ։ Նա, ով պարել չգիտի, երբեք չի կարող հասկանալ, ըմբռնել, զգալ այն արտասովոր շարժումը, որ կատարվում է իսկական պարողի հետ։ Դա ներշնչման նման մի բան է, որ պիտի ստեղծագործես։ Ամբողջ տիեզերքը լցված է բնազդով եւ միայն մի չնչին տոկոսն է դրված բանականությանը։ Նույնիսկ բանական արարածները մարդիկ ավելի շատ բնազդով են գործում, քան գիտակցությամբ։ Սիրում են բնազդով, զգում են բնազդով, հերոսություն են անում բնազդով, հանցագործություն են կատարում բնազդով։ Բոլոր մեծ գյուտերը հայտնագործվել են բնազդով։ Թող տարօրինակ չթվա, եթե ասեմ, որ բանաստեղծական իմ ներշնչանքների հիմնական աղբյուրներից մեկը բառարանն է։ Բառերը խոսում են ինձ հետ, հուշում գաղափարներ, իսկ վերնագրի ընտրությունը ինձ համար հղացման սկիզբն է։ Բառարանից ես գեղագիտական հաճույք եմ ստանում։ Բառարանի մեջ արտացոլվում է ժողովրդի պատմությունը, քաղաքակրթության աշճանը, ոգին, մտածողությունը, ճաշակը։ Որ պարույրի կերպարի զուգահեռը, որ ուրնա ստեղծագործում էր բանավոր, այս իմաստով միայն բացառիկ հարստություն է, թողել է շրջապատի ընկերների ու ընկերների հիշողության մեջ կասկածից վեր է։ Եվ հնարավոր է արդյոք պատկերացնել որևէ զրույց, հանդիպում, երկխոսություն, որտեղ նա չասեր իր խոսքը, չվիճեր, չտրամաբաներ, չզարմացներ իր պարադոքսներով, անսովոր, անակնկալ մեկնաբանություններով։ Այս բանավոր ստեղծագործությունն է, որ պետք է գրանցվի ժամանակակիցների հուշերում եւ գրանցվի առանց խմբագրման, առանց պարզունակացման, անսխալականությամբ։ Նորից քեզ հետ եւ ժողովածուի եւ անլռելի զանգակատուն պոեմին նվիրված իմ երկու հոդվածները միջադեպ ստեղծեցին հոգեբանական անջատման եւ պարույրը իմ մեջ գտավ գրական հակառակորդին։ Այդ ժամանակ նա արդեն Երևանում էր եւ երկուսով ապրում էինք Կասյան փողոցի վրա գտնվող գրողների բնակելի շենքում։ Պատե առիթով հանդիպում էինք, իսկ ավելի շատ Համոսահյանի բնակարանում։ Եվ անկեղծ ասած, ես խուսափում էի առհասարակ նոր վեճի առիթ տալ։ Բայց պատահեց մի դեպք, որ որքան էլ անհաճո էր, այնուամենայնիվ պարպեց պարույրի զայրույթի բաժակը եւ վերջ դրեց հոգեբանական ներքին հակասությանը։ Մի օր Գագիկ Հովհաննիսյանը, գրականագետ, զանգեց, թե պարույրն ու Սուրեն Աղաբաբյանն իրենց տանն են եւ ցանկալի է նաեւ իմ ներկայությունը։ Զրույցի ընթացքում իհարկե զուսպ մարտահրավերի նման մի բան զգացվում էր պարույրի ասացվածքում, պահվածքում։ Այժմ նույնիսկ չեմ հիշում, թե կոնկրետ ինչի մասին էր խոսակցությունը եւ թե ինչ ասացի ես եւ երբ պարույրի վագրի նման ծարս եղավ եւ հարցակվեց վրաս։ Ուր է թե պիտի հոշոտեր։ Եվ քանի որ ես բնավ չէի փորձում դիմադրել, նա տեղի տվեց, արդեն զգալով մեր միջադեպի անհեթեթությունը։ Այսպես չբացատրված, չամփոփված, այսպես էլ վերջացավ հանդիպում։
Երբ իջնում ենք աշճաններով, Աղաբաբյանն ասաց. «Սրտիդ մոտ մի ընդունիր եղածը, մեր պարուրն էլի, չգիտես»։ Փողոցում ես անջատվեցի նրանցից։ Բժշկական ինստիտուտի առաջ մայթի մոտ կանգնած է ավտոն, եւ ես լսում եմ պարուրի ձայնը. «Սերգեյ, մենք նույն տեղն ենք գնում, նստիր ավտոն»։ Ես հրաժարվում եմ։ Պարույրը թե. «Այ տղա, հայ տղամարդիկ ենք, հավաքվեցինք, կերանք, խմեցինք, պիտի կռվեինք։ Ինչու՞մն է բանը, որ քեզ հետ չկռվեմ, գնամ ում հետ գտնեմ կռվեմ, ում գտնեմ որ կռվեմ»։ Այո, այդ կռիվը գրված էր պարույրի բնույթում, բայց դա կռիվ չէր սովորական իմաստով, այլ վեճ, փիլիսոփայական ըմբռնմամբ։ Կռիվն ինձ հետ էր, բայց վեճը մի ուրիշ տեղ, մեծատար այն վեճը, որ նարեկացին բացեց Աստծո, Թումանյանը տիեզերքի, իսկ պարույրը մարդու հետ։ Ես վիճում եմ, մեկ է, ում հետ, ինքս ինձ հետ, թե ուրիշի։ Պարույրը մի անկրկնելի մարդկային ֆենոմեն էր։ Անհանգիստ, հախուռն, կրքոտ, տարերային ծայրահեղությունների վրա խաղացող։ Բայց ես քիչ մարդկանց եմ հանդիպել, որոնք լինեն այնքան կիրթ ու ազնվական, որքան պարույրը։ Մաքրասեր, ճաշակով, հավաքված, մշտապես կեցվածքի մեջ։ Անել այն, ինչ պարույրն էր անում, ապա դա կլինի կամ աններելի շեղում, կամ սովորական գրեհկություն։ Բայց նրան կարելի էր, որովհետև նա անում էր իր ձևով, անում էր իբրև արվեստ, գտնում էր իր փաստի տրամաբանությունը, արարքի օրինականությունը։ Եվ դա այդպես է, որովհետև նա այն բացառիկներից է, որին աստվածներն են համբուրել։ Հիշում եմ անվանի պատմաբան Աշոտ Հովհաննիսյանի տանն էինք, երբ հասավ հրաժեշտի պահը, տիկիններից մեկը տրտնջում էր, թե չի կարող կռանալ ու հագնել կոշիկները։ Ում մտքով կանցներ, թե եւ ով թույլ կտար իրեն վերցնել կոշիկները, չոքել հատակին, խնամքով հագցնել մաքրել խոզանակով եւ վերջում էլ համբուրելով տիկնոջ ձեռքը արտիստական գեղեցկություն տալ քաղաքավարական այդ ժեստին։ Այդպես կաներ միայն պարույրը։ Այսօր ասկան սիրելիներիս։